Սևան Ստարտափ Սամիթին ակտիվ մասնակցություն ունեցավ Ամերիա Բանկը, հանդիսանալով Սամիթի ինովացիոն գործընկերը։ Ամերիա Բանկի համար կարևոր են ինովացիոն լուծումները, իսկ մեր հետազոտությունն այդ ինովացիոն լուծումների աղբյուրը կարող է հանդիսանալ։ Մեր խնդիրը այդ ոգևորությունը ապահովելն էր, ցույց տալ, որ ինովացիվ մտածելակերպը, կրեատիվ մտածելակերպը կարող է նաև երկամտաբեր լինել իրենց համար։ Սամիթի 7 օրերի ընթացքում ավելի քան 100 մասնակիցներ հնարավորություն ունեցան մասնակցել դասախոսությունների և քննարկումների, ներկայացնել իրենց ստարտափ գաղափարները բիզնես աշխարհի հաջողակներին և ստանալ կառուցողական խորհուրդներ։ Ամերիա Բանկը Սամիթին ակտիվ մասնակցություն ունեցավ։ Բանկի խոսնակները Campfire Talk-ի շրջանակում խոսեցին էլեկտրոնային առևտուրը բիզնեսում և ինչպես UX-ը կարող է սպանել թեմաների շուրջ։ Մասնակցեցին mentorship-ի 1-to-1 սեսիային հանդես գալով որպես mentor։ Համամիջոցառումներին շատ կարևոր է փորձի փոխանակումը մեր մասնագետները, բարձր որակավորում ունեցող մասնագետները միջազգային փորձառությամբ։ Համամիջոցառումների ժամանակ շատ լավ համագործակցության հնարավորություն է ստեղծվում երիտասարդների ստարտափների հետ։ Ամերիա Բանկը նաև FireCode մարաթոնի հովանավորներ և մարաթոնի մասնակիցների համար կազմակերպել էր մրցույթ Ամերիա Բանկ Challenge։ Մրցույթի արդյունքներն ամփոփվեցին և Սամիթի փակման առարողության ժամանակ լավագույն ինովացիոն լուծում առաջարկած 2 հաջողակ շահեց 2000 և 1000 ԱՄՆ դոլարի մրցանակներ բանկի կողմից։ Շատ ուրախ ենք, որ Ամերիա Բանկը պատրաստ է լսել լավ գաղափարներ և ավելի ուրախ ենք, որ գնահատվել է հենց մեր գաղափարը։ Շատ ուրախ ենք ունենալու Ամերիա Բանկին որպես մեր գործընկեր, ինովացիոն գործընկեր, և ասեմ, որ բոլոր գործընկերների ներկայությունը դարձում է սա հնարավոր առաջի հերթին, և նաև ոգևորում է, որպեսզի մենք ավելի նորանոր, ասենք, միջոցառումներով ու նախաձեռնություններով հանդես գանք։ Ամերիա Բանկն արդեն երկրորդ տարին է մասնակցում Սամիթին, հանդիսանալով ինովատիվ լուծումները խրախուսող և աջակցող գործընկեր։